կյանքից հեռացավ Գրիգոր Հակոբի Եսոյանը, ծնված 1937 թվականին Նինոծմինդայի շրջանի Փոքր Խանչալի գյուղում։ Հուղարկավորությունը տեղի կունենա ապրիլի 30-ին ժամը 13-ին Փոքր Խանչալի գյուղում։ Զավակներն իրենց ընտանիքներով խոր վիշտ են ապրում իրենց սիրելի հոր՝ Գրիգոր Եսոյանի մահվան կապակցությամբ։ Իմ լավ հայրիկ, սրտիս վերքից խոսքն եմ ասում իմ սրտի։ Իմ լավ հայրիկ, սրտիս համար դու միշտ երազ կդառնաս։ Իմ աղոթքի սուրբ դռներում դու իմ գանձը կլինես։ Թե լսում են թռչունները, որ երկինք են բարձրանում, տարեք սրտի իմ խոսքերը, ասեք՝ շատ եմ կարոտում։ Թե լսում է Տեր Աստվածը փառավորված երկնքում, աղաչանքն է իմ ուզածը, հորս պահիր դրախտում։